Ողջունում եմ բոլորին, ուրեմն շատ շտապ անհրաժեշտություն է առաջացել լայվ ձևաչափով դիմել բոլորին եւ պատմել, թե խոշտանգման ու այդ խոշտանգման արդիվ քննչական կոմիտեի վարած նախաքանությունը քննադատելուց հետո ինչ արշավ է սկսվել ներքին գործերի նախարարության եւ քննչական կոմիտեի կողմից անձամբ իմ դեմ ուրեմն այսօր առավոտյան իշխանական լրատվամիջոցներն ու ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը տարածում են տեղեկություն առայն իբր ներքին գործերի նախարարությունը ինչ որ նյութեր է հավաքագրել եւ խարդախության արդիվ հաղորդում է ներկայացրել քննչական կոմիտեին եւ ներկայացնում են, որ այդ խարդախություն կատարողը հենց ես եմ, այսինքն փաստաբանս Ռոման Երիցյանն, այսպես էլ նշում է այդ նյութի մեջ, որ համացանցում որոշակի չեն նշում լայն, բայց որոշակի տարածում է ստացել։ Ես դեռևս մի քանի օր առաջ եմ իմ Facebook-յան էջում հրապարակում կատարել առայն, որ ներքին գործերի նախարարությունը ակտիվ աշխատում է իմ դեմ ստիպելով տարբեր անձանց ներկայացնել հաղորդում, հիմա կպարզաբանեմ, թե ինչ է տեղի ունեցել այս օրերի ընթացքում։ Ուրեմն Տիգրան Ուլուբաբյանի պաշտպանողական գործողությունները սկսելուց հետո իմ կողմից այդ արդիվ հրապարակումներ կատարելուց, հավաքներ կազմակերպելուց, քննչական կոմիտեի աշխատանքը քննադատելուց, այդ նախաքանության խտրականությունը բացահայտելուց հետո ներքին գործերի նախարարությունը զանգահարել է տարբեր անձանց, ովքեր քաղաքացիական գործակների մեջ էին իմ հետ, փաստաբանական ծառայությունների մատուցման, պայմանագիր կնքված եւ այլն։ Սկսել է զանգահարել տարբեր անձանց, հրավիրել ներքին գործերի նախարարություն եւ իմ մասին արտահայտելով արատավորող տեղեկություններ ստիպել այդ անձանց ներկայացնել հաղորդում։ Ես պատրաստ եմ անգամ անուն առ անուն թվարկել այն բոլոր անձանց տվյալները, որոնց ներքին գործերի նախարարությունը հրավիրել է իմ մոտ եւ ստիպել իմ դեմ ներկայացնել հաղորդում։ Փառք Աստծո, այդ մարդիկ նշել են, որ իմ դեմ հաղորդում չեն ներկայացնում եւ չեն էլ ներկայացնելու, խոսքը վերաբերում է թվով 3 քաղաքացիների։ Սակայն քաղաքացիներից մեկը կին ում հետ ես ունեմ շատ լավ հարաբերություններ եւ այսօր էլ ունենալու եմ շատ լավ հարաբերություններ, մեր հարաբերությունները շարունակական են լինելու, ուղղակի այդ կնոջը մտցել են մոլորության մեջ եւ ինչ որ տվյալներ վերցրել այդ կնոջից, ինչի իման վրա էլ ձևականորեն նյութեր են հավաքագրել եւ չլսելով անգամ ինձ հաղորդում ներկայացրել քննչական կոմիտեն։ Այս ամեն ինչի մասին իրազեկվելով, մասնավորապես իմ վստահորդներից, իմ ընկերներից, հարազատներից տեղեկանալով, որ ներքին գործերի նախարարությունը այսպիսի ապուշությամբ է զբաղվում, ես զանգել եմ ներքին գործերի նախարարության կոնկրետ այդ աշխատակցին, ով որ մարդկանց զանգում եւ հրավիրում է իմ մոտ։ Եվ ասում է, այ տղա, ինչ կա իմ հետ կապված, ինչ ունես։ Արի մի հատ ես գամ բացատրություն տամ, ինչ եք իմ վերաբերյալ ինչ նյութեր եք հավաքագրում, հեռախոս անջատել են ասել են, որ պետք լինի ձեզ կզանգեի։ Դրանից հետո ես գրավոր բացատրություն եմ հացահագրել ներքին գործերի նախարարության տեղի ունեցած վերաբերյալ, սակայն առանց այդ բացատրությունը կցելու տվյալներ ուղարկվել են քննչական կոմիտե։ Ասեմ ավելի, ներքին գործերի նախարարությունից իրազեկվել եմ իմ աղբյուրներից իրազեկվել են, որ նրանք ստացել են ամեն գնով ինձ կալանավորելու կամ ինձ ձերբակալելու հրահանգ։ Ամեն գնով կրկնում եմ, շատ պատշաճ աղբյուրից եմ ստացել, շատ ճիշտ աղբյուրից ստացել եմ այսպիսի տեղեկություն։ Ասեմ ավելին, հավաքագրել են անգամ իմ վերաբերյալ հետևյալ տվյալները, որ ինչ որ բարեկային ծառայողի կողմից իմ հաղորդական իրավունքի կասեցվել է, որից հետո ես 3 անգամ ավտոմեքենա եմ վարել, ինչի վերաբերյալ կազմել է արձանագրություն։ Սա էլ է քրեական օրենսգրքով արգելված արարք։ Սակայն այդ հաշվի չեն առել են հանգամանքը, որ բարեկային ծառայողի կողմից իմ վերաբերյալ կազմած վարչական ակտը, մասնավորապես վարորդական իրավունք կասեցնելու որոշումը, ես բողոքարկել եմ եւ այդ որոշումը կարճվել, եթե այդ որոշումը վերացվել է, անբավեր է ճանաչվել եւ վարույթը կարճվել, հետեւաբար դրանից հետո տրանսպորտային միջոց վարելու համար ես քրեական պատասխանատվության ենթարկել չեմ կարող։ Այսպիսի դիշով կա, այսպիսի ապուշ քայլեր են անում իմ նկատմամբ։ Այսինքն ամեն գնով ուզում են իմ դեմ ինչ որ քրեական բարույթ նախաձեռնեն, որպեսզի ինձ արանքից դուրս հանեն եւ այդ ինֆորմացիան իմ համար հասանել։ Ընդ որում աշխատում են այնքան պրիմիտիվ, այդ գաղտնալուծումներ են իրականացնում, մարդկանց են կանչում եւ այնքան են պրիմիտիվ աշխատում, որ դա այդ աշխատանքը կռահելի կլինի բոլորի համար։ Ես վստահ եմ, որ ինձ ճանաչողները, ինձ իմացողները երբևէ չեն կարծի, որ ես ինչ որ հանցագործության ունակ անձնավորություն եմ կամ այդպիսի հանցագործություններ կկատարեն, բայց ինչևէ։ Ուրեմն ներքին գործերի նախարարության աշխատակիցները ձեր պրիմիտիվ աշխատանքի վերաբերյալ այն աշխատանքը, որ դուք կատարում եք, իմացած եղեք, որ ես ոչ միայն ձեր անցած դպրոցն եմ անցել, այլ նաև ձեզնից ավելի պրոֆեսիոնալ ու ձեզնից ավելի բաժված անձանց շահեր եմ պաշտպանել։ Ավելի մասնագիտական առումով լուրջ աշխատանք կատարող անձանց շահեր եմ ես պաշտպանել։ Հետևաբար ձեր անցած խաղերը ինձ հետ չեն անցնի։ Ձեր անցած դպրոցը ես վաղուց եմ անցել։ Կրկնում եմ, ձեզնից ավելի բեթար անձանց եմ ես պաշտպանել։ Ինչ վերաբերում է իմ վերաբերյալ այս կամ այն անձանց կատարված հրապարակումներին, ուրեմն ես փաստաբան եմ։
Եվ եթե պաշտպանում եմ ինչ-որ մի անձի շահերը, երբեմն այդ անձի շահերը չեն համընկնում մեկ այլ անձի շահերի հետ։ Եվ եթե ես հաղթում եմ իմ վստահորդի գործը, ապա ինքնըստինքյան մասնագիտական առումով ստիպված որոշակիորեն վատ վերաբերմունքի եմ արժանանում հակառակորդ կողմից։ Եվ դա նորմալ է, որ քաղաքացիների մի մասը իմ կողմն է, մի մասը իմ դեմ, որովհետև ես փաստաբան եմ։ Բայց որպես արցախցի ես վստահ եմ, որ բոլոր արցախցիները իմ մոտ են։ Եվ ոչ ձեզ չի հաջողվել արցախցիների ստիպել իմ դեմ հաղորդում ներկայացնել։ Եթե ինչ-որ կնոջ կարողացել եք մոլորության մեջ մտցնել, ձեզ տեղեկացնեմ, որ այդ կնոջ հետ ես որևէ խնդիր չունեմ։ Եվ դուք համոզված եք լինելու դրանում, որ ես այդ կնոջ հետ որևէ խնդիր չունեմ, այդ կնոջը մոլորության մեջ եք գցել դուք։ Ուղղակի մոլորության մեջ եք մտցրել։ Եվ ձեր կատարած աշխատանքը, որ դուք կատարում եք իմ դեմ, շատ վատ պատասխանի կարժանանա։ Մասնավորապես ես հրավիրելու եմ մամուլի ասուլիս պրես կոնֆերենցիա։ Հրավիրելու եմ բոլորի կատարված են ամենավատ, ամենաստոր քայլերը կետ առ կետ բացահայտելու։ Բացահայտելու եմ ինչ է տեղի ունեցել 3 քննչական կոմիտեի առերես հարձակումության ժամանակ։ Բացատրելու եմ քննչական կոմիտեի նախաքննություն իրականացնող մարմինը սկսած քննչական կոմիտեին Բարոյն իրականացնող մարմնից եւ դուրս եկած խոշտանգումների վարչության պետով ինչպիսի վերաբերմունք են դրսեւորել Տիգրան Ուլուբաբյանի նկատմամբ եւ ինչպիսին ոստիկանների նկատմամբ։ Ինչպես էին ոստիկանները խոշտանգման վարչության պետի գրասենյակում ծխում եւ կոֆե վայելում։ Այն ժամանակ, երբ որ Տիգրանը առերես հարձակվում էր մեկ ոստիկանի հետ, մյուս ոստիկանը եւ այսպես շարունակ։ Ինչպես է ինձ արգելել հեռախոսով մտնել այնտեղ, բայց մյուս փաստաբաններին ու ոստիկաններին թույլատրել հեռախոսով մտնել։ Ինչպես է խտրական վերաբերմունք դրսեւորել եւ ինչպես է ցուցմունքները նախապես տվել ոստիկաններին ծանոթանալու։ Իմ կարծիքն է դա այդ ամենի վերաբերյալ, հեսա շատ շուտով ես մամուլի ասուլիս եմ հրավիրելու, հնարավոր է նաև այսօր եւ խոսեմ տեղի ունեցածի վերաբերյալ, ինչպեսի վերաբերմունք եք դուք դրսեւորում։ Բայց սա դրած մի կողմ։ Հաշվի առնելով այս ամենը, հաշվի առնելով իմ նկատմամբ դրսեւորված այս վերաբերմունք, ես ոչինչ չեմ արել։ Այդ որ կեղծ տեղեկություններ եք տարածում իբր ես գումարի դիմաց ինչ որ աշխատանքներ եմ կատարում, ինչ որ նախ դա նորմալ է, ես փաստաբան եմ, ծառայություն եմ մատուցում եւ եթե դրա դիմաց վարձատրում եմ, ապա դա նորմալ երևույթ է, բայց այնուամենայնիվ այդ որ տեղեկություններ եք տարածում, որ ինչ որ քաղաքական հավաքներ են կազմակերպում գումարի դիմաց կամ Տիգրանից ինչ որ գումարներ են վերցնում։ Մի հատ Տիգրան Ուլուբաբյանից հետաքրքրվեք, տեսեք իր շահերը պաշտպանելու համար 10 դրամ ծառայության վճար գոնե իրանից վերցրել եմ թե ոչ, 10 դրամ գոնե ծառայության վճար իրանից վերցրել եմ թե ոչ։ Այդ որ նշում եք, որ ես իբր գումարով եմ շահագրգռված։ Եվ եթե ես միջև հիմա կարծում եի, որ Տիգրանի արցախցի լինելը խոշտանգման զոհ լինելու հանգամանքի հետ պայմանավորված չէ, ապա հիմա իմ դեմ այս արշավը սկսելուց հետո ավելի քան համոզվել եմ, ես դեռևս 3 օր առաջ եմ միջև ձեր կողմից հաղորդում ներկայացնել եմ ես նշել, որ իմ դեմ ոստիկանությունը արդեն արշավ է սկսել։ Եվ հիմա ես ավելի քան համոզված եմ, որ պայմանավորված է նաև իմ դեմ այս արշավը զուտ իմ արցախցի լինելու հանգամանքով պայմանավորված եւ հետեւաբար կոչ եմ անում բոլոր արցախցիներին։ Ուրեմն բաղը, այդ նշում եք մարտի 29 50-ների հավաք, այս մեկ է մեկ, բաղը Հիմա ամսաթիվը չեմ հիշում բաղը քանիսն է, բայց բաղը Կիրակի օրը օգտվելով են առիթից, որ Կիրակի է որևէ մեկը չի աշխատում։ Բոլորս հավաքում ենք քննչական կոմիտեի դիմաց, հավաքում ենք ոչ թե միայն Տիգրանի, այլ նաև իմ համար։ Բոլոր արցախցիները վստահ եղեք, որ այս վերաբերմունքի պես այս խոշտանգ Տիգրանի խոշտանգման զոհ դարձնելուց վստահեցնում եմ քննչական կոմիտեն ոստիկաններից որևէ մեկին չի ձերբակալելու։ Իսկ ներքին գործերի նախարարներ, ինչպես մարդիկ են նշում, արդեն կանանչ լույս է վառել ոստիկանների համար խոշտանգումներ կատարելու համար։ Բաղը ժողովուրդ, բոլորս հավաքում ենք արցախցիների նկատմամբ դրսևորված վերաբերմունքի պատճառով։ Ոչ թե իմ դեմ հաղորդում ներկայացնելու կամ Տիգրանի խոշտանգման զոհ դարձնելու, այլ արցախցիների դեմ դրսևորված վերաբերմունքի պատճառով։ Սկսած Արցախի հանրապետության նախագահից, դուրս եկած Արցախի հանրապետության ամենաստորադաս պաշտոնատար անձով, կամ սովորական քաղաքացիներից սկսած եւ դուրս եկած ամենամեծ հասարակական կազմակերպությունից բոլորս հավաքում ենք քննչական կոմիտեի դիմաց։ Բողոքի մեր դժգոհությունն արտահայտելու ոչ թե կրկնում եմ խոշտանգման, այլ կամ իմ նկատմամբ դրսևորված վերաբերմունքի համար, այլ բողոքի մեր դժգոհությունն արտահայտելու արցախցիների նկատմամբ դրսևորված վերաբերմունքի համար։ Եթե այս սրա համար չհավաքվեք, ապա կամսի 29-ի 50-ների համար ձեր կազմակերպած հավաքը ոչինչով ոչ մի հետևանք չի ունենալու։ Հասկացեք, մենք հավաքում ենք, որպեսզի ցույց տանք, որ արցախցիների ձայնը Հայաստանի Հանրապետության իշխանության ներկայացուցիչները պետք է հաշվի առնեն։ Այսինքն պետք է հաշվի նստեն մեր հետ։ Իմ հետ չի, արցախցիների հետ, բոլորի հետ։ Եվ առաջին հերթին Արցախի Հանրապետության նախագահից ու պաշտոնատար անձից սկսած դուք պետք է դուրս գաք այս ամեն ինչին։ Եթե կրկնում եմ դուք չգաք, ապա քաղաքացիներ դուք էլ եկեք եւ ցույց տվեք, որ արցախցիների կողքին եք։ Բաղը բոլորը քննչական կոմիտեի առջև հավաքում են ու չենք հավաքում ինչ որ
կանգնելու կամ ճանապարհ փակելու նպատակով հավաքում են քննչական կոմիտեից միջև ներքին գործերի նախարարություն երթ կազմակերպելու նպատակով եւ այդ ընթացքում լրագրողների միջոցով արտահայտելու են մեր բոլոր դժգոհությունները դրսևորված մեր նկատմամբ սկսած 50,000-ներից եւ դուրս եկած ամեն ինչով ես խնդրում եմ բոլորին իրոք խնդրում եմ հորդորում եմ ոչ միայն խնդրում եմ վաղը բոլորս միասին հավաքում ենք քննչական կոմիտեի դիմացը ժամը 14:00-ին 14:00-ին հավաքում են քննչական կոմիտեի դիմաց եւ շարժում դեպի ներքին գործերի նախարարություն այդ ընթացքում թե պլակատներով թե հեռախոսներ թե հարցազրույցներ տալով եւ թե բարձր գոռալով արտահայտում մեր դժգոհությունները Հայաստանի Հանրապետության կողմից մեր նկատմամբ վարված քաղաքականության կապակցությամբ ոչ թե Տիգրանին խոշտանգման զոհ դարձնելու կամ իմ դեմ այս արշավը սկսելու համար Ես ընդհանրապես դուրս եմ, ես ընդհանրապես Տիգրանին եմ ցանկացել պաշտպանել ժողովուրդ։ Ես ընդհանրապես առանց որևէ շահագրգռվածության, առանց որևէ գումարային շահագրգռվածության, ես դուրս եմ եկել Տիգրանին պաշտպանելու։ Եվ դրա պատճառով դարձել եմ այս ամեն ինչի զոհը։ Այսինքն որևէ շահագրգռվածություն չի եղել։ Հիմա ես էլ խնդրում եմ ձեզ ինձ պաշտպանեք։ Ոնց որ ես եմ Տիգրանին պաշտպանել, այ ձեզ խնդրում եմ որ դուք էլ ինձ պաշտպանեք։ Բաղը բոլորը 14:00 քննչական կոմիտեի դիմացի շարժում ենք դեպի ներքին գործերի նախարարություն։ Սկսում են բողոքի դժգոհությունը, սկսած Տիգրանի նկատմամբ դրսևորված վերաբերմունքից կամ իմ նկատմամբ դրսևորված վերաբերմունքից եւ ավարտված արցախցիների նկատմամբ դրսևորված ամեն մի քայլով։ Մեր ձայնը, մեր կարծիքը, մեր դժգոհությունը պետք է բոլորի համար լինի անկալելի եւ ընդունելի։ Ես կրկնում եմ, դեռ լրագրողներին շատ բան եմ բացահայտելու, այ չգիտեմ, այսօր կկազմակերպեմ մամուլի ասուլիս, թե վաղ այդ հավաքի ընթացքում կասեմ ինչ է տեղի ունեցել իրականում, բայց ասելու եմ ամեն ինչ, սկսած քննչական կոմիտեի վարած այդ ոչ թե անլուրջ այլ արդեն խտրական նախաքննությունից եւ ավարտված ներքին գործերի նախարարության պրիմիտիվ գլխասարկոցիով։ Ձեզնից բեթար պաշտպանյալներ եմ ունեցել։ Հետևաբար, այս խաղը, որ դուք սկսել եք իմ դեմ, վստահ եղեք, որ դրանից տուժողը դուք եք դուրս գալու, ոչ թե ես։ Բաղը 14:00 քննչական կոմիտեի դիմացի շարժում եք ներքին գործերի նախարարություն։ Մեր դժգոհությունն ենք արտահայտում։ Մարտի 29-ը չկա, ինչ մարտի 29-ը, ինչի ենք սպասում, ինչի մարտի 29-ը կամ մարտի 30։ Հենց բաղը ժողովուրդ, բաղը սկսած Արցախ հանրապետությանը, ինչ ճանաչով, ես Արցախ հանրապետության նախագահից սկսած ստորադաս պաշտոնատարանցից դուրս եկա, չկա տես մի պաշտոնատարանց, որ երբևէ հետը շփում չեմ ունեցել։ Սաղի հետ շատ հիասքանչ լավ հարաբերություններ ունեմ եւ տեղը ընկածները բոլորի շահերն էլ պաշտպանել եմ։ Հիմնականում անվճար հիմունքներով եւ խնդրում եմ վաղը բոլորը դուրս գաք իմ հետ միասին պայքարեք այս սրիկայության դեմ խնդրում եմ բոլորը միասին վաղը կանգնեք իմ Տիգրանի եւ մնացածի կողքին եթե Արցախի հանրապետության պաշտոնատարանցի դուք լիազորություններ չունեք այստեղ մեր շահերը պաշտպանելու հարցում ապա ունեք երկու ձեռք եւ երկու ոտք եւ կարող եք վաղը դուրս գալ մեր հետ միասին լինել ցույց տալ որ դուք եւս ժողովրդի կողքին եք մարտի 29-ի մարտի 30-ից սпасելու կարիք չկա то կարող եմ Հայաստանի հայրենակիցներն էլ այս ամենի նկատմամբ ոչ անտարբեր քաղաքացիներն էլ միանան կարևոր է նա որ բոլոր արցախցիները վաղը դուրս գան եւ քննչական կոմիտեի դիմացել ժամը 14:00-ին Կես ժամ մնալու են քննչական կոմիտեի դիմացը, որից հետո շարժվենք դեպի ներքին գործերի նախարարություն։ Այսքանը։